Ինչու է I մինուս B աստիճանը հավասար 1/2-ի B աստիճան։ Եկեք այստեղ գրենք։ I մինուս B աստիճանը ինչու է հավասար 1/2-ի B աստիճան։ Այսպես։ Կանոնը գիտենք, սովորել ենք, բայց ուզում ենք հասկանալ բացատրությունը, որպեսզի ավելի լավ պատկերացնենք։ Դե մաթեմատիկա հնարողներն են այս հարցի շուրջ մտածել։ Կան մի շարք բացատրություններ։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ դրանցից մեկը։ Վերցնենք i-ի 1 աստիճան։ Գրենք այստեղ i-ի 1 աստիճան, այստեղ i-ի քառակուսի, i-ի 3 աստիճան, նույնն է թե խորանարդ, այստեղ էլ i-ի 4 աստիճան։ Ահա։ Հիմա ինչ պետք է անել i-ի 1 աստիճանը դարձնելու համար i-ի քառակուսի։ Այն բազմապատկել են i-ով, այնպես չէ՞, անգամ a։ Իսկ որպեսի i-ի քառակուսին դարձնենք i-ի խորանարդ, ինչ ենք անում։ Սա էլ բազմապատկում ենք i-ով, չէ՞, անգամ a։ Հիմա էլ i-ի խորանարդն ենք ուզում դարձնել i-ի 4 աստիճան։ Կրկին անգամ a։ Եթե սա էլ բազմապատկենք i-ով, կստանանք i-ի 5 աստիճան, այնուհետև 6, 7 եւ այլն։ Այսինքն, երբ ցուցիչը մեծացնում ենք, այդ թիվը նախորդը բազմապատկում ենք i-ով եւ ստանում ենք հաջորդ ցուցիչով։ Հիմա եկեք հակառակ գործողությունն անենք։ Ունենք i-ի 4 աստիճան, ուզում ենք ստանալ i-ի 3 աստիճան, այսինքն ցուցիչը 1-ով փոքրացնել։ Ինչ ենք անում։ Բաժանում ենք i-ի, կամ որ նույնն է, թե բազմապատկում ենք 1/2-ով։ Հիմա էլ ունենք i-ի 3 աստիճան եւ ուզում ենք i-ի քառակուսի ստանալ։ Իհարկե, սա ենք բազմապատկում 1/2-ով։ Համարիչի i-երից 1-ը եւ հայտարարյան կկրճատվեն, կմնա i-ի քառակուսի։ Հիմա i-ի քառակուսին, որը նույնն է թե a անգամ a, պետք է բազմապատկենք 1/2-ով, որպեսզի i-երը կրճատվեն եւ մնա 1a, այսինքն i-ի 1 աստիճան։ Անգամ 1/2։ Ահա։ Նկատում եք օրինաչափությունը։ Հիմա ենթադրենք ուզում ենք գտնել i-ի 0 աստիճանը, այսինքն շարունակել շարքը։ i-ի 0 աստիճան։ Ինչ է պետք անել սրա համար։ Դե եկեք շարունակենք օրինաչափությունը։ Իսկ ինչու՞ փոխել այն։ Բազմապատկենք 1/2-ով։ 1/2-ով։ Այսինքն a-ն բաժանենք i-ի։ Ինչ կստանանք։ Իհարկե 1։ Այի մա հասկանում եք դրամաբանությունը։ A թե ինչու i, այսինքն 0-ից տարբեր ցանկացած թվի 0 աստիճանը հավասար է 1-ի։ Շարունակենք օրինաչափությունը։ Հիմա էլ հասկանալու համար մեր հարցի պատասխանը. ինչու է թվի բացասական ցուցիչով աստիճանը հավասար է թվի հակադարձի դրական ցուցիչով աստիճանին։ Տեսեք, այստեղ գրենք i մինուս 1 աստիճան, հետո i մինուս 2 աստիճան, i մինուս 3 աստիճան եւս մեկը գրենք i մինուս 4 աստիճան։ Ահա։ Եվ շարունակենք օրինաչափությունը։ Սա i 0 աստիճանը պետք է բազմապատկել 1/2-ով։ 1/2։ Որպեսզի ստանանք i մինուս 1 աստիճան։ Այսինքն i 0 աստիճանը 1 է, 1-ը պետք է բաժանել i-ի, կստանանք հենց 1/2։ 1/2։ Այնպես չէ՞։ Այսինքն i-ի հակադարձ թվի 1 աստիճանը։ Հիմա i մինուս 1-ը վերածենք i մինուս 2-ի։ Որպեսի տեղավորվի, եկեք սա ջնջենք։ Ավելի մեծ գրենք։ Ահա։ Ուրեմն, սա էլ բազմապատկեցինք 1/2-ով անգամ 1/2։ 1/2 անգամ 1/2 հավասար է 1 i քառակուսի, չէ՞։ Այսինքն 1/2-ի քառակուսի։ Շարունակենք շարքը։
Կրկին նույն օրինաչափությունը, տեսեք։ Այսքան շարունակել ենք լուծել նույն օրինաչափությամբ։ Հիմա անմտություն կլիներ փոխել օրինաչափությունը, օրինակ բազմապատկել 16-ով։ Անկամ 1 այերորդ։ Եթե 1 այի քառակուսի երրորդ բազմապատկենք 1 այերորդով, այսինքն հայտարարը եւս մի այով բազմապատկենք, կստանանք 1 այի խորանարդ երրորդ, այսինքն 1 այերորդի խորանարդ։ 1 այերորդի, ահա, խորանարդ։ Եվ եւս մեկը։ Կրկին բաժանում ենք այի, այսինքն բազմապատկում ենք 1 այերորդով, և ստանում հայտարարում եւս մի ա 1 այերորդի 4 աստիճան։ Որպեսի ավելի պարզ լինի, սա նույնն է, ինչ 1-ը բաժանած այի 4 աստիճանի, 1-ը բաժանած այի 3 աստիճանի։ Եկեք հենց այդպես էլ գրենք, ոչ թե 1 այերորդի 4 աստիճան, այլ 1-ը հարաբերած այի 4 աստիճանի։ Ահա, այստեղ գրենք 4։ Նույնը անենք մյուս երկու օրինակների հետ։ Երեք, երկու, ըհը, հուսով եմ պարզ էր։ Եվս մեկ անգամ էստեղ արտագրեմ մեր հիմնական պահանջը, ունենք այի բացասական աստիճան բեն, հավասար է 1 այերորդի դրական աստիճան բեն։